Պարոն Բաբայան, համացանցում բոլորս ականատես եղանք ձերբակալման բերման ենթարկելու կադրերին, ինչպես կմեկնաբանեք։ Դե ձերբակալման կամ բերման ենթարկման այս իշխանությունների կողմից արդեն հայտնի սովորական դարձած ապօրինի մեթոդների կիրառումներ։ Այսինքն հերթական անգամ ընդդիմադիր գործչին, ընդդիմադիր լրատվամիջոցի ղեկավարին, այսպես ասած պոլին փռելու գործողություն իրականացրեցին։ Ասել ենք այս մասին, որ երևի իշխանության գլխին կանգնած անձը հաճույք է ստանում այդպիսի տեսարաններից, ու երևի իր հաճույքը տենց փորձել են բավարարել։ Ամեն դեպքում ապօրինություն է տեղի ունեցել, առավել ևս, որ քննիչ հետ ունեցել է համաձայնություն Նարեկ Սամսոնյանը, որ պետք է ներկայանա, և շատ, շատ հետաքրքիր է, որ իմ տեղեկություններով այս ամենը կապ ունի ծանր վիրավորանք, մասնավորապես հայոյանքի հետ կապված քրեական գործի։ Այստեղ ուզում եմ մի բան ուղղակի շեշտեմ, քանի որ մեր փորձագիտական կենտրոնը, համալսարանական փորձագիտական կազմակերպության փորձագիտական կենտրոնը ուսումնասիրություններ իրականացնում հենց այս օրենքի, հա, փոփոխության հետ կապված, մենք օրինակ ներկայացրել ենք 4 հաղորդում ընդդիմադիր գործիչների նկատմամբ վիրավորանքի հաստի արդիվ։ 4-ով հարուցվել է քրեական գործ, սակայն քնչական մարմինները, ոստիկանությունը իր ամբողջ ուժերը կենտրոնացրել է տուժողների նկատմամբ վատ ծանր պայմաններ ստեղծելու համար։ Ինչ են անում, հա, տուժողներին անդադար կանչում են ոստիկանության բաժիններ, որևէ գործողություն հանցավորին փնտրելու այս պայն չի իրականացվել։ Մինչդեռ այս դեպքում, եթե գոյություն ունի այդ ինչի մասին, որ ասում են, եթե դա ճիշտ է, որ հարուցվել է վիրավորանքի հետ կապված քրեական գործ, մենք տեսնում ենք, թե ընդդիմադիր գործչին ինչպես են բերման ենթարկում։ Այստեղ կա էլի մտածելու շատ անհրաժեշտություն, որովհետև ակնհայտ է, որ մեր իրավապահ մարմինները ցավոք սրտի դեռևս շարունակում են ընդդիմադիր գործիչների նկատմամբ ընտրողաբար վատ վերաբերմունքը, և սա գալիս է հենց իշխանության գլխին կանգնած անձից, նրա քմաճույքներից, նրա հանձնարարություններից։ Ենթադրում եմ, որ կապ ունի նաև Նարեկ Սամսոնյանի և Վազգեն Սաղաթելյանի վերջին հաղորդումը, որը երևի մի քիչ այդպես գրքեր է հասունացրել, էմոցիաները բորբոքել և որոշել է այդ խելագար անձը հենց այս միջոցներով իրարել այսպիսի ռեպրեսիաներ։ Ի վերջո ինչպիսի հանգուցալուծում եք ակնկալում։ Նախ պետք է նկատի ունենանք, որ այդ օրենքը, այդ հոդվածը այս պահին գտնվում է սահմանադրական դատարանում, և որպես իրավաբան ակնհայտ է ինձ համար, որ այդ հոդվածը ճանաչվելու է հակասահմանադրական, և սա էլ պետությանը պետք է ստիպեր, որ առնվազն այդ հոդվածով իրականացվող վարույթները պետք է որոշակի առումով այսպես մեղմ լինեին կամ որոշակի ձեռնպահ մնային որոշակի գործողություններից, բայց նրանք ուրիշ բան են անում, նրանք օգտվում են առիթից, քանի դեռ այս հակասահմանադրական օրենքը, փաստացի հակասահմանադրական գոյություն ունի, փորձում են դրանով հերթական անգամ առիթ են գտնում, որպեսզի ընդդիմադիր գործչի, կրկնում եմ, ընդդիմադիր լրատվամիջոցի ղեկավարի նկատմամբ ուշ ցուցադրեն, ուշ կիրառեն։ Կոնկրետ հայտնի ինչ վիրավորանքի մասին է։ Ես ենթադրում եմ, այսինքն այսպես տարբեր տեղերի ստացված տեղեկությունների համաձայն, որ Դավիթ Խաժակյանի ներկայացրած դիմումի, հա, անցագործության մասին հաղորդման հիման վրա հարուցված քրեական գործի շրջանակներում պիտի լինի, բայց դա ավելի վաղ էր հարուցվել, և վերջին հաղորդումը Նարեկ Սամսոնյանի ինչ հիմք է տալիս ենթադրելու, որ հենց դա բորբոքեց գրքերը, որպեսզի քնչական մարմինը տար ոստիկանությանը պիսի հանձնարարություն։ Տեսանյութը դիտելով ակնհայտ է դառնում, որ ապօրինի գործողություն է տեղի ունենում, որովհետև անձին բերման ենթարկելու, այն էլ կոչ մի ձևերով բերման ենթարկելու համար կան հստակ կանոններ, եթե այդ կանոնները պահպանվում են կամ հրաժարվում է բերման ենթարկողը կամ կասկածյալը, հա, այդ կանոնները պահպանել, այո, կարող են այդպիսի գործողություն իրականացնել, բայց միայն այն, որ քննիչ հետ ունեցել է համաձայնություն, այդ մասին արել է հրապարակում, ընդ որում ես ճշտեցի քիչ առաջ նաև ներսում, որ քննիչ հետ համաձայնությունը ձեռք է բերվել մինչև այս հաղորդման հրապարակումը, այսինքն ակնհայտ է դառնում, որ հաղորդման հրապարակումը փոխել է բան։ Այսինքն ցուցադրաբար նվաստացնելու, հա, երևի չէ։ Այո, մոտ 1 ժամ արդեն Նարեկ Սամսոնյանը ներսում է, ինչ տեղեկություններ ունեք այս պահին։ Քիչ առաջ եմ տեսել պարոն Սամսոնյանին, նրան բերել էին ոստիկանություն, որպեսզի ներկայացնեին քնչական կոմիտեի համապատասխան ստորաբաժանում, մոտ մի 15-20 րոպե առաջ արդեն ձևակերպումներն արեցին և ուղարկեցին, ներկայացրեցին քնչակնիչին, ընթացք արդեն կտեսնենք։ Պարոն Մելիքյանը նշել էր, որ խուզարկություն են իրականացնում, ինչ խուզարկության մասին է խոսքը, տեղյակ եք։ Տեղյակ չեմ որևէ այլ տեղում, թե նկատի ունենք անձի զննությունը։ Անձի կա։ Ենթադրում եմ, որ գրանցման ժամանակատվածում ուղղակի ինչ կա իր մոտ, այդպիսի մի գործողություն դիրականացնել։ Շնորհակալություն։